Զինվորական թե քաղաքացիական մասնագետների հայրենասիրության ամենաբարձր դրսևորումը անվտանգային մարտահրավերների դեպքում Հայրենիքի պաշտպանության դիրքերում լինելն է։ Բոյախչյան եղբայրներն ապակա ատամնաբույժներ են։ Երկուսն էլ 44-ը պատերազմի հենց առաջին օրը շտապել են առաջնագից և օգնության հասել զինակից ընկերներին։ Մարտադաշտում նրանք նաև իրենց մասնագիտական հմտություններն են կիրառել և վիրավորներին առաջին բուժօգնություն ցուցաբերել։ Նարեկ ու Սիփան Բոյախչյանները եղբայրներ են, երկուսն էլ սովորում են Երևանի պետական բժշկական համալսարանում, ստոմատոլոգիայի ֆակուլտետում։ Երկուսն էլ ծառայել են հայկական բանակում։ Ավակը, Նարեկը նաև ապրիլյան քարորյա ռազմական գործողությունների մասնակից է։ Մարտի 18-ին բարձացել ենք դիրքերը, ամսի 31-ին արդեն որիչանք ներքև, գիշերը տագնապտվեցին, որ պետք է հետ բարձրանանք նորից դիրքեր։ Ու ամսի 1-ի առավոտյան բարձացել ենք ու մնացել ենք աղտամ մոտ 2 ամիս մնացել ենք դիրքերում, հետո կամաց արդեն, որ ամեն ինչ հանգստացավ, հանդարտվել էր, նոր սկսեցին մաս-մաս թողնել, որ գնանք արդեն զորանոցներ։ Նարեկն ասում է, այդ ժամանակ պարտքի զգացումն էր, որ դրդում էր անվախ ու անսասան կռվել Հայրենիքի պաշտպանության համար։ 4 օրվա մեջ մենք տեսանք արդեն կամով, որ եկած տղերքին, արդեն ավելի տարիքով մեծ մարդիկ, որ կամովը գրվել էին, ու իրանց մեջ կար հիմնական մաս, որ առաջին Արցախյանի մասնակիցներ էին, արդեն իրանցից մենք սովորեցինք, որ այդ ուղղակի պարտականություն չի, որ հենց ծառայությունը պիտի անենք, այլ արդեն Հայրենիքի հանդեպ մեր պարտքն է, մենք պիտի սիրելով մեր հողը, մեր Հայրենիքը դրա համար։ Հայրենիքի պաշտպանությանը մասնակցած երիտասարդը չէր կարող անմասն մնալ, երբ դարձյալ խաթարվեցին Հայրենի հողի անվտանգությունն ու խաղաղությունը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Նարեկն ու Սիփանը առանց վարանելու մեկնեցին Արցախ մասնակցելու պատերազմին։ Չենք մտածել ընդհանրապես գնալ չգնալ, անգամից գնացել ենք հավաքատեղի, գնացել ենք։ Ամսի 28-ին արդեն բարձացել ենք դիրքեր, ամսի 28-ից հենց դիրքեր հասնելու ճանապարհին մենք արդեն տեսանք, որ ամեն ինչ շատ լարված է, թեժ է, ու արդեն ճանապարհի մնացած մասը, որ մենք գնացինք, հասկացանք, որ ենք մտնում, ու արդեն էլ ժամանակ չի եղել, որ ադապտացվենք կամ բան, մենք միանգամից հասել ենք տեղ ու ամեն ինչ սկսվել է։ Տղաները Մարտակերտ հասնելուն պես միանգամից մտել էին մատի մեջ։ Հենց այդ գիշեր հակառակորդն արդեն հասցրել էր ներթափանցել թիկունք, որտեղից էլ փորձում էր առաջ շարժվել։ Սակայն հայկական կողմը կասեցրել էր դիվերսիոն խմբի բոլոր փորձերը։ Հոգեպես պատրաստ էինք, դեմ դիմաց կռիվ ա եղել, չենք պատկերացնում, որ այդ մասշտաբները ընկնելու, բայց պատրաստ էինք։ Մինչև ամսի 2-ի առավոտ ռմբակոծել են, փորձում էին խրամատի մեջ դիտակետերը ճարթեն, ու արդեն ամսի 2-ի առավոտյան իրանք դիմացի դիրքից մեծ խմբով հարձակվեցին։ Սկսվեց թեժմարտը, որի ընթացքում հակառակորդը ականանետերով հրետակոծում էր, երկու կողմից փորձում ճեղքել մեր պաշտպանական գիծը, սակայն ապարդյուն։ Մեր զինվորներն ու կամավորները հերոսական պայքարի ու զինակիցների կյանքի գնով կարողացան հետ շպրտել հակառակորդին։ Այդ օրը իրանք շատ կորուստներ տվեցին, իրանց զոհերը շատերի 70 հոգու կարգի զոհ էին տվել, բավական դիակներ մնացել էր խրամատի մեջ ու տարածքում, ու որոշ չափն էլ իրանք ինձ հետ հասցրել էին տանեն։ Դրանից հետո ժամը 5:30, որ արդեն իրանք սկսեցին նահանջել, ժամը 5:30-6 կողմերը, մինչև այդ մեր ամբողջ ճանապարհները հետակոծվում էր ու մեզ օգնություն չկար, որ կարողանային մոտենան մեզ, որ արդեն դադարեց այդ ամեն ինչը, մեզ օգնության եկան արդեն մոտ մի 30 հոգի էլի մեր կամավոր տղերքից, ու արդեն դիրքը սկսեցինք 50 հոգով պահել։ Նարեկն ասում է, իրենց հենակետը բավականին կարևոր բարձունք էր, ուստի տղաները ոչինչ չէին խնայում այն անառիկը պահելու համար։ Մենք որ 50 հոգով էինք, արդեն ժամանակը հերիքում էր, նաև մեր դիտակետերը կահավորենք, ավելի արդեն պատրաստ էինք ամեն ինչի, ու երբ ինչ-որ փոքր հարձակում, փոքր առաջ խաղացում իրենց կողմից, որ տեսնում ենք, հենց ամենասկզբից կարողանում ենք ասեցնել։ Երիտասարդ տղան պատմում է, հաջողված պայքարի ու դիրքի պաշտպանության գրավականը միասնականությունն էր, հրամանատարների ճիշտ ու գրագետ մարտավարությունը։ Մեր դիրքում եղել է այդ հավասարությունը, որ հրամանատարը զորքի կողքն է եղել, ու բոլորս արդեն գիտակից էինք, որ հնարավոր է, որ հետ չգնանք, ու արդեն մենք միակ տարբերակը, որ կարողանանք
դիրքը պահենք ու համիլտուն վերադառնանք, այտենա որ իրար օգնենք։ Պատերազմի յուրաքանչյուր դրվագն է ծանր եղել, անկեղծանում են Բոյախչյան եղբայրները, սակայն ամենադաժան հարված ապրում ես այն պահին, երբ ընկերը ծուհում է աչքիդ առաջ։ Անց երկուսին նախ, որ իրանք հասել էին արդեն խրամատ, մեր երկու ընկերները, որ ստեղից իրար հետ էինք ավտոբուսով շարժվել, մեր երկու ընկերները զոհվեցին ու իրանց երկուսի զոհվելն էլ գիտակցված է եղել, իրանք կռվել են, կռվելով զոհվեցին այդ հողի համար ու արդեն մենք իրանց առաջ մեր պարտավորությունը ունենք, մեր պարտքը ունենք։ Բոլորս գնացել ենք այն գիտակցումով, որ հա մենք մեր հայրենիքն ենք գնում, պահենք մեր տները եւ այլն, բայց երբ որ արդեն դու տեսնում ես, որ դիմացինը դել քո ընկերը զոհվում է այդ գաղափարի համար, այդ հայրենիքի համար, արդեն չես կարող նահանջես, դնել քեզ ուժը տալիս, որ դու էլ մինչև վերջ մնաս ու պայքարես։ Բացի զինվորական հմտություններից, մարտի դաշտում տղաները կիրառեցին նաև իրենց բժշկական գիտելիքն ու փորձը։ Նրանք էին վիրավորներին տեղում ցուցաբերում առաջին բուժօգնությունը։ Տարբեր իրավիճակներում ամեն դեպքում պետք է եղավ բժշկական կրթությունը։ Կողքի կրվող եղբայրներն անկեղծանում են, յուրաքանչյուր պահի վախ կար ոչ միայն սեփական, այլև հարազատի կյանքի համար։ Ամեն դեպքում օգնում է, որովհետև մենք իրար վրա շատ վստահ ենք, որ գիտենք, որ որս որ պահին ինչ կանի, գիտենք որտեղ իրար ոնց կարանք օգնենք, ոտենց մենք իրար ավելի շատ կարողացանք էլին, հաստատ չենք խանգարել իրար ավելի շատ օգնել այդ ամեն ինչ, որ իրար հետ նույն դիրքում ենք։ Գիշեր թե ցերեկ տղաները պաշտպանեցին իրենց վստահված առաջնագիծը, հարազատ դարձած բարձունքում մնացին մինչև նոյեմբերի 19-ը։ Հիմա փորձում են առաջ նայել եւ շարունակել ուսումը, հմտանալ մասնագիտության մեջ եւ դառնալ բանիմաց բժիշկ։ Սովորենք, ավարտենք համալսարանը, ու արդեն հմտանանք մասնագիտության մեջ, փորձենք աշխատենք մեր մասնագիտությունով, մնանք ստեղ, փորձենք ստեղ շենացնել։ Մեր պլանները բոլորը կապված են հենց Հայաստանում մնալու, Երևանում, Հայաստանում ապրելու, ուստեղ աշխատելու, ուստեղ ապրելու հետ։ Զարուհի Ռշտունի, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։